Ազդատ ողջույն, հետաքրքիր է իմանալ կարևոր խաղից առաջ ինչ վիճակում է թիմը հոգեբանական տեսանկյունից եւ ընդհանուր մարզավիճակի տեսանկյունից։ Շատ լավ վիճակում եմ հոգեբանական տեսանկյունից, ստորագրել եմ նոր կոնտրակտ Աստանայի հետ, շատ ուրախ եմ հոգեբանական տեսանկյունից, ռոբլեմ չունեմ ֆիզիկապես առավել ես, ամեն ինչ լավ է։ Թիմը չհաշված, որ ունենք փոքր վնասվածքներ, ընդհանուր շատ լավ տեսք ունի։ Այլ հարցեր։ Բարբարա Հարաբեյան, Արմենպես լրատվական, Վարազդատ, ինչ կասես Թուրքիայի ընտրանու մասին, հա, ինչպեսի կարծիք ունես նրանց մասին։ Դե լավ թիմ է, որակով ֆուտբոլիստներով շատ ֆուտբոլիստներ խաղում են թոփ լիգաներում։ Ուսումնասիրել ենք Թուրքիայի հավաքականին արդեն 3 օր, գիտենք եւ թույլ եւ ուժեղ կողմերը։ Կփորձենք փակել ուժեղ կողմերը եւ օգտագործել թույլ կողմերը։ Հուսով եմ կստացվի, լա շատ լավ ենք տրամադրված, բոլորս էլ գիտենք ես ինչ խաղամ ես համար, ու ամեն ինչ լավ կլինի։ Եվ բոլոր տոմսերը սպառված են, հա, արդյոք դա ձեզ օգնության ինչ-որ ձև կլինի։ Ես շատ ուրախ եմ, որ բոլոր տոմսերը սպառված են, միանշանակ օգնության ձեռք կլինի։ Արմեն։ Արմեն Գարեմյան, առաջին ալիք, Վարազդատ նոր մարզի չէ եկել ազգային հավաքական եւ իր հետ նոր շունչ են բերել, որքանով է հասանելի արդեն մարզի միտքը եւ որքանով է ամբողջ թիմին ավելի հեշտ դարձել արդյոք թիմը հարմարվել է ամբողջովին մարզի մտքին, այնինչ ցանկանում եմ առաջը տեսնել խաղադաշտում ընկալելի է ֆուտբոլիստների կողմից բոլորի։ Մի շաբաթը արդեն մարզիչին ծանոթ ենք, որոշ ֆուտբոլիստներ ավելի շուտ են ծանոթացել, ու ավելի լավ են հասկացել մտքերը, բայց այս մի շաբաթվա ընթացքում շատ մեծ աշխատանք է տարվել ու մեր հավաքականում հավաքված բոլոր ֆուտբոլիստները մեծ պրոֆեսիոնալ են, ու ինձ թվում է շատ հեշտ ընտելացել են։ Հարցեր կան, Արազատարան, խնդրեմ։ Ай, у меня просто нему вопроса. Почему он ушел? Да, мы так и делаем. Хорошо. Վարազդատ Հենրիխ Մխիթարյանի բացակայությունից հետո ինչ փոփոխություններ են հավաքականում ընդհանուր խաղային առումով եւ ընդհանրապես հոգեբանական առումով եւ ինչպես կանդրադառնա Մխիթարյանի բացակայությունը? Իհարկե բացասական կանդրադառնա, Հենրիխը մեծ պրոֆեսիոնալ է, մեծ ֆուտբոլիստ, միանշանակ իր ներկայությունը շատ կհեշտացներ մեր գործը, բայց ունենք այն ինչ ունենք ու կպատրաստվենք այս խաղին այն ֆուտբոլիստներով, որոնք ունենք, բայց միանշանակ շատ կհեշտացներ մեր գործը, բայց այդ իր որոշումն է, ինքը բոլորիս ընկերն է, շատ սիրված ֆուտբոլիստ ու բոլորս էլ երևի արգում ենք իր որոշումը։ Խնդրեմ, Ռոբերտ։ Ռոբերտ Մարկոսյան, ուրիշ ֆուտբոլ, Վարազդատ, նոր հարցակող ունենք դեմս Ռանոսի, դուք նաև պարապունքների ժամանակ հանդիպել եք որպես պաշտպան, ինչ տպավորություններ ունեք հարցակողից? Շատ լավ տպավորություն է թողել, դե պարապունքների ժամանակ նա ստացվեց, որ միշտ իրար դեմ էին խաղում, շատ լավ տպավորություն է թողել, շատ լավ որակներ ունի, հուսով եմ մեզ հետագայում շատ կօգնի ինքը, ես ոչ թե հուսով եմ, այլ վստահ եմ։ Շնորհակալություն։ Թուրք լրագրողներից եթե հարցեր կա, Վարազդատ Հարյանին խնդրեմ։ Türkiye'den gelen gazeteciler hoş geldiniz. Varazat Arana sorularınız varsa söyleyebilirsiniz. Ben tercüme edeceğim. Kan. Merhaba. Hilmi Sever Anadolu Ajansı. Biz toplantının başını kaçırdık ama tabii ki önce maçı değerlendirmesini isteyeceğiz. Yeni bir şampiyona başlıyor. Hem kendi şansları nasıl görüyor hem de Türkiye ile ilgili neler söylemek ister? Նախև առաջ Անադոլու գործակալությունից է հարցնում, նոր չեմպիոնատ է սկսում եւ ինչ կարծիք ունեք, ինչքան է Հայաստանի շանսերը եւ ինչքան է Թուրքիայի հավաքականի շանսերը այս առաջնությունում եւ ինչպես եք ընդհանուր գնահատում խաղը սպասվելիք? Դե կասեմ իհարկե, որ իհարկե մենք ֆավորիտը չենք այս գրուպայում, բայց մենք ամեն խաղին պատրաստվում ենք, ոնց որ վերջինին, ամեն խաղին լիովին պատրաստվում ենք, մանավանդ այս խաղը խաղում ենք մեր տանը,
ու նոր է սկսում ցիկլը ու պետքա շատ լավ խաղ ցուցադրենք։ Բոլորս էլ այդ հասկանում ենք ու հասկանում ենք Թուրքիայի դեմ խաղի նշանակությունը, հիմնական մեր մրցակիցն է։ Գրուպայում շատ լավ, շատ ворակով թիմեր կան, փորձելու ենք խաղալ առավելագույնը ամեն մի թիմից։ Գրուպտա ֆավորիտ դիլ էս, այնի զամանդա Թուրքիայի güçlü bir takım olduğunu biliyoruz. Asıl bu gruptaki önemli rakibimizdir. Biz ev sahibi olacağız. Bu maçın da son maçı oynayacak kadar elimizden geleni yapacağız. Yani. Eli hartser kan Varazda Tavrani. Varazda Tavrani başka sorularınız var mı? Evet. Добрый день, Арат Мамбриян, телеграм-канал «Записки с Арарата». Извините, что на русском. Вопрос Вараздату. Вараздат, помнишь ли ты 2008 год, когда вот последний матч был именно со сборной Турции? Можешь вспомнить, что ты делал, смотрел ли этот матч и какие были воспоминания? А, еще мы... Я вот на бровке стоял. На бровке стоял, да, очень хорошо помню этот матч. Наша сборная проиграла, но вот мне, у меня воспоминания большие на этот матч. Я в пробке стоял, молодой был, и для меня это было нечто. Արցեն, չես թե արդյոք Վարազդատ Հարյանը հիշում է 2008 թվականին կայացած հանդիպումը, եւ Հարյանը պատասխանեց, որ եզրում էր գտնվում երիտասարդ էր այդ ժամանակ, բայց շատ լավ հիշում է այդ հանդիպումը. Sorularınız var mı? Türkiye'den gelen arkadaşlar. Ama maalesef çeviremedik Rusça olduğu için. Çünkü uzun oluyor. İsterseniz deneyebiliriz. Öyle mi istiyorsunuz? Հայկյան ուղղակի խնդրում եմ, որ հայկական կողմի հարցերն էլ իրենք չկարողացան լսել, մենք ամփոփ ասենք, իրենք էլ պատկերացնեն ինչի մասին է խոսքը։ Շատ լավ։ Վարազդատ Հարյանին հարցեր հնչեցին հիմնականում վաղվա խաղի հետ կապված սպասելիքների մասին, ասաց, որ վերլուծել են Թուրքիայի հավաքականի հանդիպումը, լավ տպավորություններ ունեն, բավականին ուժեղ մրցակից է, և կփորձեն վաղվա խաղում ամեն ինչ անել, որպեսզի լավ հանդես գանք։ Հարց հնչեց Հենիխ Մխիթարյանի բացակայության մասին, որին Հարյանը պատասխանեց, որ բնականաբար Մխիթարյանի բացակայությունը մեծ կորուստ է, սակայն մենք բոլորս պետք է հարգենք նրա որոշումը կարիերան հավաքականում ավարտելու վերաբերյալ։ Ունենք այն, ինչ ունենք, և պետք է պատրաստվենք խաղին այն կազմով, ինչ որ ունենք։ Եվ հարց հնչեց Նորեկի Հրանտ Լեոն Ռանոսի վերաբերյալ, ինչպիսի տպավորություններ է թողում։ Հարյանը նշեց, որ նա մարզումների ժամանակ հիմնականում այնպես էր ստացվում, որ իրար դեմ էին խաղում, շատ լավ տպավորություն է, երիտասարդ տաղանդավոր խոստումնալից ֆուտբոլիստ է։ Genel olarak Ermenice gaz verilen sorularını da özetleyelim Türkiye'den gelen arkadaşlar için. Varazda Torana özellikle yarınki maç için soruldu. Analiz ne yaptınız? O da cevaben şöyle dedi. Yarınki Türkiye takımını iyi bir şekilde analize etmişiz. Güçlü rakibimiz var. Biz de tabii güzel maç göstermek için elimizden gelen çabayı harcayacağız. Henrik Mkhitaryan'ın ikinci soru olarak Henrik Mkhitaryan'ın neden takımda katılmadığına dair soru geldi. Henrik Mkhitaryan'ın ama kararı var devam etmemeyi. Biz de diyor bir futbolcu meslektaş olarak onun kararına saygı duymamız gerekiyordur. Bir de yeni gelen Ranos hakkında soru geldi. Nasıl değerlendiriyorsunuz yeni takıma katılan futbolcuya? O da dedi çok büyük potansiyeli olan bir futbolcu. Onunla güzel şeyler elde edeceğiz umarım. Türk Leragrovnay Komiskan Hartsel Varazda Taryan'ı. Varazda Taryan'a Türkiye'den gelen gazetecilerden bir soru var mı? Alalım. Եթե ոչ, թողենք, որ ֆուտբոլիստը արդեն մասնակցի մարզմանը, շարունակենք մարզչի հետ։ Շնորհակալ